Սեղմեք այստեղ, եթե ուզում եք տեսնեք այն ամենը, ինչ դուրս է մնացել հեռուստատեսային ցուցադրումից։ Կիսաբաց լուսամուտների պաշտոնական ալիքը YouTube-ում։ Մենք այստեղ ենք 24 ժամ։Թվացյալ երջանկությունից իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք կիսաբաց լուսամուտներից ներս բարև ձեզ, դուք միացել եք երկրի TV Մեկ Թոք Շոուին։ 10 տարի համատեղ կյանքից հետո Նարինե Ավետիսյանն այլևս չդիմացավ ամուսնու ընտանիքում տիրող բռնություններին և 3 անչափահաս երեխաների հետ վերադարձավ հայրական տուն։ Նրա պնդմամբ ընտանեկան խնդիրները սկսվեցին առաջին երեխայի ծնունդից հետո։ Մինչդեռ նրա նախկին սկեսուրի Տիկին Սիրանուշի պնդմամբ խնդիրները բոլորովին այլ հարթակում էին։ Այս ենց հարս եմ պախնջի, բերեմ, որ իմ տուն քանդես, իմ տուն սարկեր։ 33-ամյա կնոջ խոսքով ամեն վեճից հետո սկեսուրը, նրա աղջիկն ու տեքրը իրեն ծեծում էին, իսկ ամուսինը անտարբեր հետևում էր այդ տեսարանին։ Այսօր արդեն նախկին հարսն ու սկեսուրը պայքարում են երեխաների համար։ Ինչպիսին է նրանցից յուրաքանչյուրի պահանջը և ում կողքին առավել ապահով կլինեն երեխաները։ Պարզենք միասին երկրի TV Մեկ Թոք Շոուի տաղավարում։ Հավատա իմ ստին, կիսաբաց լուսամուտներից ներս, այսօր առաջինը երեխաների համար պայքարում է երեխաների հայրական տատը Սիրանուշ Մուրադյան, դիմավորեք, նա այսօր այստեղ է։ Տիկին Սիրանուշ, երեխաները ուր են? Գիշերոտիկ դպրոց։ Երբ են հայտնվել? Հունվարից։ Այս տարվա հունվարից։ Այս տարվա հունվարից։ Ո՞վ է տարել։ Իրա մերն, իմ դպրոցից եկավ, իրա մերն եկավ, իրան քաշես տարավ, ես իրան դուս չեմ խանե։ Հրաշ ջան, ասես տանեմ, լա հարձակուրդների 4-որ կարևոր դպրոցներ բացվեն, տանեմ, բերեմ գնան դպրոց, մերն ու աղբեր եկան քաշին տարան, մեզի խապին ասին տանենք, 3 օր մնան, կան դպրոց, հոկտեմբերյանը քուճաներներ մնեն, մի հատ բիձու տուն, տարավ, մեր շապաթնձավ, իմ տղեն զանգեց, դպրոցներ բացված են, ասեց նարին երեխեք են պեր, որ գնան դպրոց, բա ես էլ չեմ կնձնից ուսս կդրեք, ասեղի չկա, բա այդ խապեցին տարան մեզիկ, մեկ էլ, հա, մեր 10 օր չեկավ, ես էլա գնացի օրենքին պողոքի, ասերը թող է գնացի, մեր են եկավ քաշեսարով, չկա, երեխեքսել իմ տնորեն կասած թող կան դպրոց։ Իսկ ինչի օրենքին մի անգամից դիմեցիք, այլ ոչ թե գնացիք տեսնեք ուր է հարսը, ինչ է անում, ինչի չի գալիս։ Բայց ինչ գնա, որ իրա մերն ա տարել, 10 օր նստավ, թող մի ամիս, 2 ամիս նստավ, թող էլ երկե, ես ինչ գնա։ Վատ են եղել մինչև դա ձեր հարաբերությունները։ Մենք լավ ենք եղել, մերն ես 4 տարի Ռուսաստանա քուճաներից եկավ։ Ինչ էր անում Ռուսաստանում, աշխատում էին։ Նաֆարով էին տեխնե, նաֆարով, դեպորտի տակ խպեցին տրան, եկավ բնագրվավ իմ տունը, 4 ամիս պախերեմ իրա մորըն, 4 ամիս, նոյեմբերից եկա 4 ամիս, ես իմ հիվանդ երեխեքի ճնջուրնակեր է, փարոսը նստացի տարած կերսրե նրանց, մեկ էլ իմ հիվանդ երեխու ժորի թոշակն ա կերած, իմ տան լապերով ա տրանք ապրած, իմ տան լապերով, փախստական են, տուն չունին, ապրուս չունին։ Լավ, ես ուզում եմ հասկանամ, ինչի է 2 կանանց միջև ես կռիվ, ինչու է ձեր և ձեր խնամու միջև, ոչ թե ամուսինների միջև, դուք էլ այսօր երեխաների համար ինքդ էդ եք պայքարում, ոչ թե տղան։ Հա, ես իմ երեխեքին պայքարեմ, որ իմ երեխեքին ես հունվարից չեմ տեսել։ Բայց երեխաները գիշերոտիկ դպրոցում են։ Հա, չի թողե, նու արի ես 2 անգամ գնացի եմ, որ դպրոցներ պասվով տեսեմ, չի թողա, արկել է։ Ընձի արկել է, ես օրենքով դզեցի, գնացի փողոցի։ Իսկ հարսին հետ ուզում եք բերեք, թե… Ես առաջ գուզենք, մինչև ես 10 օր է, ես իրան խաբար խրգեցի, ասեցի թող կա։ Իսկ ինչ տեղի ունեցավ 10 օր առաջ։ Ներողություն, չի թողնում, ինչ ասել է չի թողնում, այսինքն ինչ ես, բռնի ուժով չի թողնում, եթե դու գնացել եք տեսակցության։ Ես ումն եմ գնացել տեսակցության։ Երեխաներին։ Երեխաներին գնացել եմ, դպրոց տեսել եմ, եկել եմ 10 օր։ Գիշերոթիկում, ոնց կարող են ձեզ չթողել, դուք տատն եք։ Գիշերոթիկ թողած, տասատուներին ասել հանկարծ, որ երեխեքին տարյա դպրոց, չի մանա կիսուրս, որ գիշերոթիկն են կան։
Գատենա, մի երեխեք ես 10 տարի է երեխեքին փախել եմ։ Լավ, ի՞նչ տեսակ հարց եք դուք ունեցել։ Գոհ եք եղել իրենից։ Ես առաջ գոհ եմ մեր գրեկտարի, նրանց հետո արդեն գոչ եղա։ Ինչո՞, ի՞նչ պահված ուներ։ Որովհետև երեխեին տարավ բան դպրոց, առաջ էլ տարել, ժորից խաներ եմ բերել եմ։ Ժորին ժամի 9-ին տանել, երկվա 5-ին 6-ին կկեր։ Ինչ էր անում բա։ Ես շատ գիտեմ ու էր կներ։ Հենց ինձ վեսին կգեր ասա խաղ խաղ չխի այդ քանուշ կգա ասա հազիվ էլի որ մեր մոտի զվաշնոսքի մեր ժամը չի տեվա իմ տղեն որ տանի դպրոց ստատիկ ասել պապան ձի շուտակ տանա դպրոց իսկ մաման ձի ուշակ խասնա դպրոց ես ինչ իմանամ իմ ճիշտ ճամպեկով երկել լավ ուր էր լինում այդ ժամերը ինչ կասկածներ ու ինչ իմանամ գնա իրան պդդեր կգեր գնա իրան պդդեր կգեր հրաշ ջան ես դպրոցն աշխատեմ ես շատ գիտեմ ինի ինչ ակենա ինչով ա կզբաղվի մի հատ կլենտ կար որ մեջ կգեր իմ կանանչին տանի Ես ինձ մի օրը մտա տեսա կլենդի չոկին աղջիկը ասեցի կլենդն ելավ գնաց աղջիկը ասեցի ախի ես նստա կլենդի չոկին կասա որ ես իրան լավ ուտ ուներ կենենք կանաչ եր գավակին իմ ճակատ պաշես ինձի փող տվեց ասեցի երեխայի նստար ճակատը պաշես փող տվեց Մինչև դա չէիք նկատի, ասում եք մշտական հաճախորդ եղել։ Ես չեմ նկատի, ես եթե որ մաշկով տեսա, ես չեմ նկատի, հրաշ ջան։ Լավ, եկեք պարզենք Նարինեի Ծավետիսյան այստեղ է ձեր հարսը, եկեք տեսնենք ինչի էր նստել գիրկը։ Ես գիտնում բոլենտեսիկ։ Բարև ձեզ։ Խեսուտ խոսում, բարև ձեզ։ Խեսուտ խոսում։ Խեսուտ խոսում։ Ո՞ւ չեմ խոսա, դեսուտ խոսում։ Սուրճ։ Ա տարիքից է գոնե աման չեղա։ Ախի տարիքից խեղան չեստի։ Տարիքից է խեղան չեստի։ Տեղադնաստի։ Տիկնա քանգի։ Ես գնացա դուս գնա քփչացած աղջկան դրությունը որ ես օրը ջուր չանգնել։ Էլ ասաց ասաց։ Իմ տան մեջ է աղջկան նայա։ Մի վարկյան, դուք հասկանում եմ արդեն։ 12 տարի ես մոտավորապես պատկերացրեցի արդեն դուք ոնց եք շփվել։ Դուք ինչ ասես, գործով լծեցեք այդպես։ Մի վարկյան, խնդրում եմ, տիկին, մի վարկյան հանգստացեք, տիկին։ Թափոժա շշտի։ Ինչ է տեղի ունեցել, ինչպես եք մեկնաբանում, սկսում եմ այդ հայ։ Ինչ որ ասեղ ինքը հայտնեց, սաղ ինքը սուտ ասում, այդպես բան չի արժան, թե սուտ ասում։ Իա բերանը շատ ավելի շատ է, քան սիրտիշը։ Այդ ինչ հաճախորդ, այդ ինչ հաճախորդ, կանաչի գնորդ է։ Գրեթե շոկին փիչեր դստա։ Դուք հավորի պահովել ընձի բանարի։ Ինչ ես քավորի պահովել ընձի մարմնա վաճասար։ Ինչ յուրոնով է խնդրում եմ տիկին մի վարկյան հանգստացեք ախոր փեսու հետ եմ երախոն տալ դպրոց եկել ականան գյուղը թնդրի ախոր փեսու հետ եմ գապնված եղել լավ ինչի են ձեզ մի վարկյան հանգստացեք խնդրում ես ի՞նչ տեսել եմ նա տիկին հանգստացեք դուք տեսել եք նրան ինչ որ մեկի հետ պարկած ինձ նավ գալիս է հարգում անձի պատվի ճամփեմ դեր խնդրում եմ մի վարկյան սիրում եմ պաճում եմ ճամփեմ դեր երբ ձեզ սկսեց ապես անշնորհք չէ ներեցություն Երբ են ձեզ սկսել մեղադրել բարոյականության հետ խնդիրներ ունենալու մեջ։ Իրանք են վաղվանից իմ դեմ լարվան, մերու աղջիկ, տե քրոջ հետ միասի, երբ որ փարոսը տեղափոխվավ, ես էի արդեն ստանում։ Փողի կռիվ։ Փողի պատճառով եղել է ստան կռիվը։ Իմ տալը կյանքի 10-11 տարվա հաս եմ եղել, բաց հարցակ չի եկել կռիվներին մասնակցել։ Կ այդ հարոսես գարնանից, որ եկավ տեղափոխվավ։ Բանը իմ ընկստանաս։ Իրանունից ինձ են տալիս, ես գնացի փարոսի ձևակեր բողի մոտ, ասի կլնի, որ թեքեք իմանով։ Այն էր պատճառը, ես ուզում եմ, որ ես տանա իմ օրինակը, որտեղ ինքը դպրոց էր գնում։ Բալոնով էր կստանում։ Լավ, մինչև այդ 12 տարի դուք հաշտ համերաշխ ապրել եք, ինչ որ ֆինանսը։ Չէ, կռիվներ էլի եղել, բայց ես ներել եմ, հայլ եղել, ամեն ամիս եղել, ծե ջարդ, իրա տեքրը միշտ։ Ո՞վ է ձեզ ծեծել ջարդը, Լամուսինը։ Տալը։ Տալը աղջիկը Ինչի Իմ տղի մոտն պարգա իմ տղեն դիվանում պարգա ինքեն մոտ նստած Էլի մեկ թեթե վիճեցիկ շիշը վերցես տվես քալիս Խարսեն գրել որ շիշը դեր իմ քալի Շիշը վերցես տվես քալիս Քոտ մի խոսա Քեսը ասեմ
Ես վերջերս ինչ փարոսը ես ստացա, ինքը սաղին լարեց իմ դեմը։ Այդ փարոսի հիմքերը որոնք էին, մի հատ կասեք հասկանանք։ Այն պատճառով է ես ուզում ձևակերպել ստանա, որ կեսուրս ասում էր, դու ինչ մեր ես, որ քո բան երեխեքի վածը չես բերում դպրոց։ Միրոպե, փարոս ստանում եք, որ ունեք անչափահաս երեխաներ, թե որ… Հա, անապահով ընտանիքի… Անապահով ընտանիքի սոցիալական վճար, փարոսը դա վաղուց արդեն ավարտված ծրագիր է, դա հիմա ուրիշ կերպ է կոչում։ Ներեցություն, ինչ է տեղի ունեցել հունվարի 20-ին, որ դուք… Հա, մեր են եկա դուրս եք, ես դուրս եկա 26-ին։ Ինչ է եղել։ Մեր են եկա քաշես ցարով, ես եմ խանել դուսեն։ Դրանից առաջ իմ քույրը 5 տարի է Ռուսաստանա, իհարկե իմ քույրը չէ, իմ սաղ հարազատությունը, մենակ ես եմ ըստեղ ապրել։ Եկան բնակարան։ Ինչ է եղել այդ օրը։ Քաշ ընկերան, քեզ էլ լեզուն տրին պլան քաշին տարան։ Գնա թող մեր այդ պախը։ Իմ ախբերը, մամաս, քույրիկս, եկան մեր տուն, ասին հրտնանք հիմա ինչ ա եղել, խես են ցանում։ Ինքը Էջմիածին էր գնացել, իր տան գրանցումը գաղտնի ձևակերպելա, գնացել էր տան գրկույկը վեկալ։ Բայց ո՞վ ես ո հիմանաս։ Բայց տուն գնացել փոխել մանու, իմ ամուսնանու ամուսնուս վրեն։ Այդ թույլ կտակ լսենք։ Իմ ամուսինը զանգարեց իրան, ասեց բանը, մամ, երբ կգաս տուն։ Ասես բանը, ինչի, ասես տունը մարդ ա եկել, բա ով ա եկել, հեռախոսը նես բացեր, մենք օղնսս լսում են, բա Նարինի քուրն ու ախպերն են եկել, մեկ էլ թեքով սենց ասեց, ջայնամի չեն եկել, ինչ անեմ։ Հա, ես ասեմ, ջանդամի չեն եկել, բանը, ախպերս էլ ջղանացավ, ասես Նարին, ինչքան համբերել եմ հերիքա, հակնվի, բան, շոր վեկալ գնում գնացել եմ։ Գնացել եմ։ Ես չեմ հասկանում, ինչի են ձեր բոլոր խնդիրները սկեսուրի հետ։ Դուք այսօր դա էլ պարզում եք։ Ձեր ամուսինը գոյություն ունեցել է այդ հարաբերություններում։ Յա, պատը, յա, իմ ամուսինը։ Իմ ամուսնու տեղը, որ ինքը պիտի տունը ղեկավարել, ի՞նչ տուն։ Մենք փաստաթղթերը հետազոտեցինք։ Ամուսինը, անուն ազգան Ավետիսյան Կարեն, ծնված 1981 թվականին, տիկին, ձեր տղայի մասին եմ խոսում։ Ձեր տղան հետազոտվել է բազմաթիվ անգամ եւ ունի ախտորոշում, այսինքն դիագնոզ։ Ձեր տղայի մոտ մտավոր հետամնացություն է։ Այսինքն, եթե անձի մոտ, ձեր տղայի մոտ կա այս ախտորոշումը, դա այն հարցի պատասխան է, թե ինչու եք դուք այսօր բղավում, ինչու եք դուք ղեկավարում, ինչու եք դուք որոշում, թե ով ինչ անի։ Եվ նաև մեր ներկայությամբ տանը, Մարիամ, ներկայացնում փաստեր, ինչի մասն է խոսքը։ Եկեք նայենք այդ ինչ փաստերից էիք խոսում։ Սեղ մեկ, այ այստեղ, եթե ուզում եք առաջինը տեսնել այն տեսանյութերը, որոնք մենք ձեզ համար ենք պատրաստել հատուկ YouTube-ի մեր ալիքում։ Հաճելի է ամբողջ դպրոցի սկին, ահա, տեսեք, սյանով զբաղվել։ Այս զբաղվելը տեսեք, ամբողջ Հայաստանի սկին երեխեքը հապարտական դուքյան տներես բան, ահա։ Գերդատ ջեբրադ ինք բարգած, ընդա սայտ տեղաշովի սայտի մեջներ մի դեղ երախոսով, տաս տեսի քանի ադարին, ես հան երախոսում, մին տարի, ես հան ես ադիվ եմ, ինք կմտիչ եմ, մին տարի, այս իրերը մենա գիրանում եք զբարվում, մենա կարնեն դոշակներ, մենա գիրանում եք զբարվում, տեսիք, տաս սա իմ տրիտա գիրա դոշակնել, խանեց ես եշի նման լվացի, ես պարզես տրի, տեսիք, տաս սա իմ տրիտա գիրա։ Այդ կանիք Այդ ոչինչ, եկել ես ուզում ես հասնել։ Ես քաշտերապսած բանը մտքին չեմ շնորհ։ Իկին, իկնայք, մենք էս ներեղություն խնդրում եմ, խնդրում եմ առանց վիրավորելու իրար։ Իկին Սիրանուք, չայ ամա անամոտ։ Անամոտ, դու ես եկել ես ուզում ես գետնաբես տալիս։ Իկնայք, իկնայք, Ման ջահել մերնի ոչ չեկեր իմ տունեն։ Էս ինչ փաստեր էիք դուքներ։ Ես հիմա ձեր մեջտեղը կանգնեմ, ստեղ չեմ ասկան։ Ես եմ կասա կստա։ Որովհետև ինքս էս ինչ փաստեր էիք ներկայացնում։ Շատ ջահախոսուն, ես շատ եմ։ Ես քան քաշտի մարդն եմ, ես շատ։ Ես շատ գիտեմ։ Ինչի համար եք ունեցել այդ հեռախոսը այնքան։ Իրա տղեն ամիսը մեկ շաբաթը մեկ հեռախոս է փոխում իր զայրադշնիկներն ա եղել։ Ա ինչի համար։ Էդ իմը չի եղել։ Դրանից
ինչ ասես սպասելի ա։ Իմը չի։ Ինչ դուք ասում եք նոր տեսանյութում, որ ինչ որ կայքեր եմ ուտ գործում։ Ինչ կայքեր եմ ուտ գործում։ Ես շատ գիտեմ, քիշերսեք սալտեի մեջ, տելաշոյի վրա, պարգա սալտեի մեջ։ Ես դպրոցից եկեմ տնյալ առաջնակաց ցես։ Ես գաշոկ ընտանիշ, բայց ասեմ խիա։ Այդ դի քսսուտ խոսեմ։ Ես ու չխոսեմ։ Գոնե քո տարիքից հետ ամանչի։ Դու մե այ այ գողշվարի մելացած պահեցի։ Ոխ դու ես ու ես։ Խնդրում եմ, խնդրում եմ դադար հիմա մեր եթերում կգան քիչ անց հետ։ 10 տարի համատեղ կյանքից հետո Նարինե Ավետիսյանն այլևս չդիմացավ ամուսնու ընտանիքում տիրող բռնություններին և 3 անչափահաս երեխաների հետ վերադարձավ հայրական տուն։ Նրա պնդմամբ ընտանեկան խնդիրները սկսվեցին առաջին երեխայի ծնունդից հետո։ Մինչդեռ նրա նախկին սկեսուրի Տիկին Սիրանուշի պնդմամբ խնդիրները բոլորովին այլ հարթակում էին։ Այ այսենց հարս եմ պահանջի, բերեմ, որ իմ տուն քանդես, իմ տուն սարկեր։ 33-ամյա կնոջ խոսքով ամեն վեճից հետո սկեսուրը նրա աղջիկն ու տեքրը իրեն ծեծում էին, իսկ ամուսինը անտարբեր հետևում էր այդ տեսարանին։ Այսօր արդեն նախկին հարսն ու սկեսուրը պայքարում են երեխաների համար։ Ինչպիսին է նրանցից յուրաքանչյուրի պահանջը և ում կողքին առավել ապահով կլինեն երեխաները։ Պարզենք միասին երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Հավատա իմ ստին, դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները, մենք հետ ենք գալիս, կրքերը վերջապես հանդարտվել են։ Եվ ժամանակն է այստեղ հնարավիրելու նաև Նարինեի մայրիկին, ում մեղադրում են այս ամենին սկիզբ դնելու մեջ, Ալվարդը Հակոբյան, ևս այստեղ է, դիմավորեք։ Հախստականներ են, դատրան թակու կապից կերևա, երիկ լասիք է։ Հախստականը, թե իչա բաց կեզանի շնորքով այղեր, ամենիչը պատու բանան խոսում։ Հարի երեկո, համեցեք ներեղություն, մի վարկյան լրեք խնդրեք։ Հրաժան, թող աշխալ երկ, աշխալ Տիկին Ալվարդ, բարի երեկո, վերջապես ես ձեզ կարող եմ ասել։ Ինչ է եղել, որ դուք աղջկան վերցրել եք ու տարել եք։ Քաշը տարել, ինչ եղա քաշը։ 5 տարի ես էստեղ չեմ եղել, Ռուսաստանում եմ եղել։ Միշտ զանգելա երեխեն լացելով, մամա, եկեք ինձ ստեղից տարեք, ինձ քրկեք ստեղից։ Ամեն անգամ ծեծել են, ջարդել են իր տեքրը, հուսի կանոնով անձնավորությունը, եկել է իրանել իմ ձել։ Ամուսին չունենք, իմ տեքրը պետք է ձեզ։ Լավ, օրնորդ բերիր։ Մի րոպե, իր տեքրը, եկել է իրանել իմ ձել, անպատվել է ալկոհոլ օգտագործած։ Վերջնի խմածա եղել, քանի հասել ձեռքը բարձրացրել վրես։ Մեր վրա ձեռը։ Ինչ չկեր խասել, ես իմ ամուսնու տեղ իմ տան մեջ նստած եմ։ Լավ, կարող եմ Տիկին Ալվարդ վերջապես լսել։ Ինչու եք դուք աղջկան վերցրել եւ տարել այդտեղ։ Որովհետեւ իր աղջիկը ամեն անգամ եկել է, իմ երեխուն ծեծել է, դա դեռ քացիով խփել էր, այս մասը կապտացրել, այո, այո։ Աղջիկան կապտացրել էր, հեռախոսը վերցրել էր։ Ես ներողություն, ձեր աղջկան տեսնելով մի քիչ կասկածում եմ, որ եթե նույնիսկ նրան խփած լինեն, ինքը չպատասխանի։ Ինքը չի պատասխանել, բարեսփունի իմաստով։ Երկրորդ անգամն էլ, երկրորդ անգամն էլ։ Լսեք, խնդրում եմ, լսեք, ինչ կերպ է մեկնաբանում ծեծերը տալը Իրինան կիսաբաց լուսամուտներին։ Մենք դրա հետ զրույց ունենք։ Շշով խփել էր մայրիկիս գլխին։ Ես դրա համար ասել աղջիկ ջան, ինչ իրավունք ունես շշով խփել մորս գլխին։ Հարգալ խփել եմ իրան, չեմ կարող ատկազելնեմ։ Այդ մի դեմքն ա եղել, մի հատ խնձոր եմ շպրտել վրեն։ Խնձոր շպրտեցի, գիտես ինչի համար։ Ընդրա համար, որ գնացի տեսա, մեր տունը թափրտված։ Հենց տունը մի հոգի մարդ էր գալի, տղա, իներ տղա, ինքնը հելում էր գործեր անում։ Թե չէ, ինքը տները թափրտած, իրա դիմակը պատռեց։ Որ ինքը մամային խափում ասում էր, ես գնում եմ տոկոս տալու, շաբաթ կիրակի օրը, ինչ վարգունի տոկոս տալու։ Ստեղ եմ գնում, ընդեղ եմ գնում, առավոտը զուգված, զարսթված գնում էր, ժամը 4-ին, 5-ին գալիս էր։ Երեխա սոված էր մնում, ուշտ էր մնում, ինքը իր հեռախոսն էր սենյակի մեջ, ամուսինը, ինքը, ամենավերջին մարդն է, ամեն ինչ ուղղելա, ինչ
դեպք չի եղել։ Գնացի Սևան տարա հասցրեցի, հելա Սևան երկու տղու մեջտեղը պարտա։ Էգյանելու բաներ, ինքը որպես տան, ընտանիք պահելու բան չի, որ իրան դնես պահես։ Էդի Սևանի պատմությունը նարին է։ Հարց չի մնացել։ Որտե՞ղ լավ ազգնեք, ձեր ազգում մեր։ Ալվարդ, հանգստացեք, էդի Սևանի պատմությունը։ Սևանը տալիս իր հարևաններով էձև հավաքվան գնացի։ Ես էլ փողը դրեցի, մարդային գազներ հավաքում են, դրեցի գնացի։ Շորը փղել են, սաղ ջայլությունով խաղը պարկել են, ինչ դա ի՞նչ է լա չափազանցնում։ Մի շորի վրա հերթականությամբ պարկել են, մի 10 րոպե եսին պարկել են, հերիքա դու։ Վրեշա Ներողություն, գոնե հնարավորություն տվեք, մենք փորձագետներով մեզ համար անհրաժեշտ հարցեր պարզենք։ Հարց ձեզ եմ ուղղում, խնդրում եմ Տիկին մի խանգարեք։ Կասեք, ինչպես եք ծանոթացել ձեր ամուսնու հետ և ինչքան ժամանակ եք շփվել, ինչ եք, չէ, դուք մի ասեք։ Ո՞նց եք ծանոթացել, դուք չեք ծանոթացել, թե ձեզ ծանոթացրել են։ Ամեն տեսել մեզի։ Իմ կիսուրի, կիսուրի քույրը։ Մենք 9 երեխա ենք եղել, տունը անող, դնող, փոխտափողը ես եմ եղել։ Տեսա, որ այտենց աղջիկ եմ, ես մեզի քան տարի ճանաչել եմ մեր ընտանիքին։ Այդ մոր քույրը ասես բանը, նարի ես քեզ կտանեմ մեր կարենին հաս։ Էձի բանը եղավ, անսպասելի մեկ էլ տեսա, մեկան մեր տուն։ Էձև տեսանք։ Ինչքան ժամանակ եք հանդիպել։ Չենք հանդիպել բացահայտ։ Այսօր ոնցոր եկել եմ տեսել։ Հիմա հարցս, գլխավոր հարցն եմ ուզում բարձեմ։ Ինչու են, եթե երեխաները ձեզ պետք էին այսօր ձեր փախ գնալուց հետո տարել գիշերօթիկ եք թողել երեխաները։ Իհարկե իմ տղեն առաջի դասարանը գյուղի դպրոցը ավարտեց, գյուղի դպրոցը հանեց ուղարկեց գիշերօթիկ։ 4 տարի առաջ։ Ես քան տարի կայացել եմ իմ հայրակրթական դպրոցից երեխան ուղղորդվեց գիշերօթիկ։ Ահա, ես բանական։ Ահա, այսինքն երեխան ունի հատուկ կարիքներ, ոչ թե գիշերօթիկ այն իմաստով, որ խնամքից եք հրաժարվում, այլ հատուկ օժանդակ դպրոցում է երեխանություն կա երեխայի մոտ։ Համ քույրեկին, համ եղբորը։ Մենք զրուցել ենք Արմենուհի Ազատյանի հետ վաղարշապատի թիվ 2 հատուկ օժանդակ դպրոցի հոգեբանի։ Լսեք ինչ են նա պատմում։ Կիսաբաց լուսամուտների բոլոր թողարկումները առաջինը կարող եք դիտել այ այստեղ։ Միացեք YouTube-ում մեր պաշտոնական ալիքին։ Տղան Ժորան 3 տարի է այստեղ, արդեն աղջիկը 2 տարի։ Երեխաները առհասարակ մինչ օրս գտնվում են շատ ընկճված, շնչված հոգեվիճակում, կախվածներ ընտանեկան կոնֆլիկտային վիճակի հետ։ Ծնողների փոխհարաբերությունը բնականաբար բացասական ազդեցություն է ունենում երեխաների հոգեբանական վիճակի վրա, առանց այդ էլ երեխաները ունեն խնդիրներ հոգեբանական, զարգացման խնդիրներ ունեն, նաև նման հարաբերությունները, բացասական վերաբերմունքը միմյանց հանդեպ, նաև ինչու՞ չէ բացասական վերաբերմունք երեխաների հանդեպ, թողնում է իր ազդեցությունը։ Երեխաների մոտ ագրեսիա չի նկատվում, նկատվում է ինքնամփոփ վիճակ, չեն արտահայտվում, շփման խնդիրներ ունեն, մայրիկն է բերել երեխաներին, մայրիկի որոշմամբ են այստեղ եկել։ Մայրիկը հոգատար է, իրենք երկուսն էլ իրենց հերթին հոգատար են, երեխաներին սիրում են, երեխաները շաբաթը անցկացնում են այստեղ, մայրը բերում է, ընթացքում գալիս են, տեսակցում են, իհարկե տեսնում են։ Հայրը ոչ այնքան հաճախ, ինչքան մայրը։ Տատիկն էլ է գալիս տեսակցում։ Ո՞նց է ստացվում, որ երկու երեխաներն էլ, մեկը 3 տարի, մյուսը 2 տարի է արդեն գիշերօթիկ դպրոցում։ Ձեր տնից է տարել նշանակում։ Հայեն աշխատանքում տնից է տարել։ Էլի տանը գիշերօթիկով է քնել, աշավ դերին տանը ժամի 4-ից։ Նոր ասում եք, որ բողոքում եք հարցից, որովհետև երեխաներին տարել է ձեր տանից, գցել է գիշերօթիկ։ Հա, ես գնացի բերի, մեկ ոչ տարավ գնացի բերի, ես էլ ոչ տարավ տարավ հիմնական գցեց։ Ես մի երկու տարի գնացի, ես գնացի քաշի բերի։ Իսկ ձեր թողը ունի խնդիր։ Հա, չի տարել գցել։ Առաջին հանրակրթական դպրոցի առաջին դասանից երեխան տեղափոխվել է։ Հա, հա, գնաց առաջին դասանից տարի գնաց։ Դուք փաստերը խեղաթյուրում եք, ասում եք տարել գցել է, դա տանել գցել չի։ Կարենը, Ավետիսյան Նարինեի ամուսինով այստեղ է եւս։ Դիմավորենք նրան էլ։ Մի երեխեքի որ մտածա, ես տանեմ փախը, մի երեխեքին։ Բարի երեկո Կարեն։ Բարի։
Ինչի եք դուք բաժանվել Նարինեից։ Ինչու այսօր առանձին եք ապրում։ Մենք չեմ, իմա այդեւ գնաց մի քան անգամ գնաց իմ հետևը չեկավ ինքը։ Էլի գնաց իմ չեկավ, այդեւ գնաց իմ քանի ամիս ընդ մնացի մեյա հետ։ Ասես ես քեզ չեմ ուզում։ Կարո՞ղ, բայց ինքը ձեզ հետ խնդիր ուներ։ Խոսքս ուզում եմ ուղղել Նարինեի մայրիկին։ Դուք չգիտեիք, որ ձեր աղջկա ամուսինը խնդիր ունի։ Ինչպես էիք ցույց տալիս իմանալ։ Այսինքն մի վարքի շփվել չտոսում։ Շուտես խոսում դեռ։ Տիկին ջան, մեկ վարքյան խոսելով արդեն ակնհայտ է, որ խնդիր ունի։ Ինչպես եք թույլ տվել, որ երեխաներ ունենան։ Սարաններ է մեղք այսօր այս վիճակում է հայտնվել։ Ինչա նշանակում թող չառներ։ Դուք Կարենի մայրն եք, ձեզ հաշիվ եք տալիս, ինչ եք ասում, իմ համբերությունը հատավ։ Մայրամ ջան, Կարենի մայրը միգուցե ուզենար որդուն ամուսնացնել, իսկ Նարինեի մայրը։ Ես Նարինեի մամայի հետ կապված, Տիկին Մարգարիտա, ասեմ, որ նա կարող է գլխի չընկնել եւ համարել, որ սա խելոքության չափանիշ է, ոչ թե այն խնդիրը, որ մենք ենք ասում։ Ոչ, Մարիամ ջան, բավականի սթափ Տիկին է, բավականի։ Իսկ Նարինեին մի քանի անգամ հաստատ եմ օգտաշատ, 9 երեխա եւ ոչ բարձր գրագիտությամբ։ Մի բան էլ ճշտենք, Նարինեին մի 2-3 անգամ հարցալուց հետո թե երեխաները որ յոր դասան են, ստույգ չպատասխանեց։ Միգուցե Նարինեն էլ խնդիր ունի եւ այստեղ ծնողները ուղակի թաքցնում են դա։ Քանի տարի իր պատճառով նույն դասարանն է մնացել։ Հիմա իմ տղեն օրինական պետքա լիներ 5-6-րդ դասարան, ոչ թե նորից 5 թե 6, 6 կոնկրետ պատասխան։ 5 Բայց ինքը լա 4 դասարանն է։ Գյուղի դպրոց Կարենը դպրոց է գնացել 9 տարեկանից։ Այսինքն նույն խնդիրը։ Եկեք մի քանի փաստեր զուտ իրավական առումով բացահայտենք մեզ համար։ Նախ ուզում եմ հասկանալ, անձիկ զաքսավորված են եղել թե ոչ։ Այո, զաքսավորված են։ Նայեք, մեկ հարց։ Ես ուզում եմ հասկանալ այն թղթերի մեջ, որ դուք նայում եք, այդ մտավոր խնդիրները, որ եղել են, դա երբ է եղել, ի ծնը եղել, թե հետագայում մի ամուսնությունից հետո է առաջացել։ Այն խնդիրը, որի մասին որ մենք խոսում ենք, մտավոր հետամնացության, դա հաճախ ձեռքբերովի չի լինում։ Այսինքն դա բնածին արած է։ Ես բավարար, ես ասեմ, մենք այստեղ խնդիր ունենք նաև պետական մարմինների հետ, որովհետև ես ինքս զարմանում եմ, թե ինչպես են ԶԱԿՍ-ի մարմինները գրանցել այս ամուսնությունը։ Ասեմ ինչու։ Կան որոշակի խնդիր, որովհետև, չէ, մի իրավունք ունեն։ Ուրեմն նայենք, ես հենց հիմա հարցին պատասխանեմ, որովհետև խոսքը գնում է ամուսինները ամուսնանալու իրավունք ունեն։ Միանշանակ խոսքը գնում է գործունակ ամուսինների եւ ընդհանրապես առողջ ամուսինների մասին։ Որ անաշխատունակություն։ Եվ եթե կա անաշխատունակ, չէ՞ որ նա չի հասկանում, թե ամուսնանում է, թե ոչ։ Կարա լինի քաղաքացի եւ այդ իսկ պատճառով պատկան մարմինները, այսինքն համապատասխան ԶԱԿՍ-ի աշխատողները, եթե տեսնում են այդպիսի խնդիր, նրանք ուղղակի իրավունք չունեն գրանցել այդ ամուսնությունը։ Կա պատճառ։ Եվ կա հետևանք, որի կրողը երեխաներն են։ Ես սարսափի մեջ էի տեսնելով երեխաների հարցազրույցը տված կիսաբաց լուսամուտներին։ Տեսեք, թե ինչ են խոսում երեխաները տանը տիրող իրավիճակից։ Նայեք էկրաններին։ Ինչու շապի պետք արիշ եք շապատորը է թակ։ Տուն, պապա չի գալի տարու։ Մեր մամասա գալի տարու։ Հա, սովորստնա, դեմեխա սովորստնա։ Զանգես, դպրոց սովորստնա։ Ուշեր հայրու տեղերից տարտես է թե դպոց գարիս է բաբաս հետ տեղերից պանկա չեր այսօր տարտես իր վրա կխոսար կզաղի հոգու կասեր արի այս չիկոին դուս հանա չգիտեմ ի՞նչ հարա սովորստրա դրաժան ելեխի սովորստրա զանգի տասատներին սովորստրի հնչես թողեցին եսա մտից պրիստավ քխիր բավայս չի կգժվեր կկատաղեր տատես վրա կգորար գարիս է պետ ուրիցի սոկը բերու գարիս է մետուն է թում է բացումը չի գարիս չի գարի չգիտեմ Զանգում է խոսու ասով ոչ ես ինչ ասալու դասը դրավա։ Մամա մեկ մեկ իծի ծեծուա։ Չարություն անում։ Մեզի խպում է։ Խպու այդ ես կիշա խպու։ Շատ ուժեմ։ Ինքեր ա մեկ մեկ ծեծու դու։ Մամա ծեծու այրա։ Մի մեր կիրեսի է խպում։ Ծեզու մա բա ինչ ակենել։ Սարսափելի է։ Սենա չէ բակ ծեզեն։ Տասնաֆանի չեր եք հետ։ Եթե իրավիճակը այդքան լարված է Նարինե հետ։ Ես մի բան եմ հասկանում հոգեբաններին, ասում եմ պիտի գան այստեղ վկայություն։ Դուք ամբողջ լարվածությունը, որը կուտակում էիք ընտանիքի անդամներից, հանել եք երեխաներին ծեծելով։
Ինչու՞։ Բա Պահա, հնարավոր չի, ես ամեն օր ծեծեմ, ինքը ավելի շատ է ծեծել, դաժե բաղնիքի մեջ էլ է իմ երեխաներին ծեծել։ Ինքը չի թողել բաղնիքի ծածկվել։ Դուք գիտեք, որ ծեծերը դա քրեորեն պատճելի արական, մանամանված երեխաներին, դուք գիտեք, որ դուք կարող եք զրկվել ծնողական իրավունքներից ընդհանրապես։ Ես դա հասկանում եմ, ես բացահայտ եմ։ Ես մետալի երեխին ճնշած։ Դիկիք, ձեզ նույնպես վերաբերվում է, ինչպես տատիկը, պապիկը նույնպես պարտավոր են հոգ տանել իրենց թոռների, երեխաների մասին, եւ դուք որևէ իրավունք չունեք կրծած խմձորով մեկին խփել երեխաներին ծեծել։ Դա հավասարապես։ Հիմա մեր եթերում փոքրիկ դատար, որից հետո իրականում եկեք միասին պարզենք հանգամանքներն ու փորձենք հավատալ ստին։ Ում ստին։ Համատեղ ապրած 9 տարիներ եւ կռիվներ։ Դաս գնացան դրանց դասերը սանելած մեզ մամա չասե։ Ճակողություն ես արել երախաքես մեջ։ Մի հատ հանգստացեք նստեք, հա խնդրեմ։ Մաշինա յա։ Աշատ դրես փողիկ հատը դրսը սարը սխակի գտնած է։ Հողի հավասար արել։ Ես ասել եմ ես եմ պատճառը։ Դիկին հանգստացեք։ Հա հելեն իրանա տպեմ, հելեն իրանա տպեմ։ Դուք հետո ամաչելու եք ձեզ եթերում տենց տեսնելով։ Մի թույլ տվեք ավելորդություններ։ 10 տարի համատեղ կյանքից հետո Նարինե Ավետիսյանն այլևս չդիմացավ ամուսնու ընտանիքում տիրող բռնություններին եւ 3 անչափահաս երեխաների հետ վերադարձավ հայրական տուն։ Նրա ընտմամբ ընտանեկան խնդիրները սկսվեցին առաջին երեխայի ծնունդից հետո։ Մինչդեռ նրա նախկին սկեսուրի Տիկին Սիրանուշի ընտմամբ խնդիրները բոլորովին այլ հարթակում էին։ Այ ես ինձ հարց եմ փախնջի, բերեմ որ ինտուն քանդես, ինտուն սարկեր։ 33-ամյա կնոջ խոսքով ամեն վեճից հետո սկեսուրը նրա աղջիկն ու տեքրը իրեն ծեծում էին, իսկ ամուսինը անտարբեր հետևում էր այդ տեսարանին։ Այսօր արդեն նախկին հարցն ու սկեսուրը պայքարում են երեխաների համար։ Ինչպիսին է նրանցից յուրաքանչյուրի պահանջը եւ ում կողքին առավել ապահով կլինեն երեխաները։ Պարզենք միասին երկրի թիվ 1 Talk Show-ի տաղավարում։ Հավատա իմ ստին, դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները, մենք հետ ենք գալիս, կրքերը վերջապես հանդարտվել են։ Ինչու եք ուզում դուք երեխաներին։ Բա թափաշական են, ես տուն ունիմ, տեղ ունիմ, չկան մեր երեխներս, ես տունի մեր երեխեքին ալում նա։ Կարող ես երկուս միաժամ մի տունը պետք է ես գրանցեմ իմ ժողովի հետ, չկա։ Այդ Տիկին ջան, ինչ տան մասին ա խոսքը, դուք բոլորդ լուրջ հոգեբանական խնդիր ունեք, նախ եւ Նախ եւ առաջ պիտի ձեզ օգնել հավասարակշռության բերել, նոր հետո երեխաների մասին խոսեք։ Ինչ երեխա, ինչ տան մասին ա խոսքը, մի հատ դուք նայեք ձեզ։ Երեխեքս թափաշական մնան, ազի ջան։ Տիկին ջան, խնդրում եմ, մի հատ տեսեք, թե դուք բոլորդ ինչ վիճակում եք գտնվում։ Ձեզ պետք է օգնել, որպեսզի դուք գաք հոգեբանական հավասարակշռ։ Դուք ձեր որդու մասին հոգ տանում եք։ Կարենի։ Բա ով է Փախայան։ Ով է Փախա։ Լավ, մեր ներկայությամբ մի հատ այսպիսի բան եղավ։ Շան տանջակով եմ երեխեքիս փախել։ Սա ընդամենը մի քանի վարկյան, որ մենք հասցրեցինք ֆիքսել։ Ինչ եք որթունել ծեծում։ Հա, այդի որ գնացի դպրոցի երեխեքին չթողես տենեն, դուսն ենք։ Իմ տղեն գժվավ, ես խոսեմ խփել եմ, ճիշտ ակասես։ Եդի դպրոցն եղա։ Տիկին, այ այդպես էլ դու։ Տիկին ջան, հա։ Ես գոնե հավատամ մեր տեսածին։ Հա։ Մեր աչքի առաջ մի քանի անգամ խփեցիք, մեկը հասցրել են նկարահանել։ Եվ հենց դա էլ։ Տիկին, ճիշտ է, չկար։ Դուք չեիք կողնորոշվում, որ կար։ Ձեզ նկարում էին, չէ՞ տեսնում։ Դուք ասում եք դպրոց 3 տարի, 3 ամիս երեխան չի տեսել։ Դուք շատ երկը լսեք, հիմա մի բան ձեզ ինչ եմ ասում։ Դպրոց եմ եդի ես խոսի մեր։ Դե հիմա զինվեք համբերությամբ, ես շուրջ 40 րոպե լսում եի ձեր անդադար զրույցը։ Հիմա խնդրում եմ բարի եղեք զինվեք։ Կլսեք Տիկին։ Տիկին, դուք լսելու ունակություն երևի թե գոնե ունեք, չէ՞։ Հիմա ոնց ձեր երեխային դուք ամուսնացրել եք, իհարկե ասիկ թող չառներ, դա իհարկե վայել չէր ձեր խոսքին։ Այնպես էլ նույն սկզբունքով դաստիարակել եք։ Վերադառնանք արմատներին, քանի որ տեղից է սկսվել։ Այդ երեխաները մեծացել են արդեն իսկ ոչ նպաստավոր պայմաններում, պլյուս ձեր դաստիարակությունը, պլյուս իհարկե ձեր մեթոդները, սա ուղղակի այս դեպքում անընդունելի է, եւ այսքանից հետո խոսել երեխաների մասին, սա ձեզ հատու, ձեզ համար եմ հատուկ ասում, դաստիարակելու ուղղակիորեն լուրջ չի, որովհետեւ դուք պարզապես դաստիարակում եք երեխաներին, այս դեպքում ձեր վերաբերվում եք ինչպես եւ ոչ թե մարդու վերաբերմունքի առումով, այլ չգիտեմ, երևի առարկայի։
Եվ այս պարագայում ուղղակիորեն թույլատրելի չի կարելի խոսել, մտածել երեխաների դաստիարակության մասին ուղղակի որպես ինքնանպատակ։ Դուք պետք է հարցին ավելի լուրջ մոտենաք, տիկին։ Չի կարելի, որովհետև այս դեպքում մենք հետագայում լուրջ խնդիրներ ենք ունենալու, երեխայի ապագաները, ապագան արդեն հարվածի տակ է։ Նարինե ջան, դուք անընդհատ էստեղ շեշտում էիք, որ ձեր սկիսուրը ծեծում է եւ այլն, բայց նույնն էլ դուք եք անում։ Ես ձեր հետ չեմ խոսում, հա կլռեք։ Դուք խնդրում եմ ի նկատի ունենակ, որ այդ երեխաները միմիայն ձերն են եւ երեխաների վաղվա օրվա համար դուք եք պատասխանատու։ Ու այն ինչ որ անում են ու ձեզ դուր չի գալի, դուք մի արեք։ Նայեք ձեր սկիսուրին ու սովորեք, թե ոնց պիտի չապրեք։ Այ ոնց ինքն անում, դուք արեք հակառակը ու ամեն ինչ լավ կլինի։ Գիտեք, իրականում հարգելի փորձագետներ, սա շատ լուրջ խնդիր է եւ սա նույնպես իրավական կարգավոր ունի, նախ ամենաառաջին հերթին ես ոնց որ հասկացա այստեղ բաժանության եւ միասնության մասին եւ ալիմենտային հարցեր կան։ Ես ասեմ, որ ծնողները, ոչ միայն ծնողները, այլ ամուսինները մեկը մյուսին պահելու պարտավորություն ունեն։ Ձեր ամուսնուն դուք պարտավոր եք հոգալ ու դա օրենքով է։ Ընտանեկան օրենսդրության, եթե չեմ սխալվում, 79 հոդվածով անաշխատունակ ձեր ամուսնուն ու պարտավոր եք հոգնել անգամ ապահարզանի դեպքում։ Տիկին Սիրանուշ, քանի դեռ ես բարձրաձայնում էի Կարենի խնդիրը, մինչդեռ ես ես արգելում եմ, որ դուք մանիպուլյացիա անեք ու ինձ ընդհատեք, ասեմ ինչու Տիկին Սիրանուշ, որովհետև քանի դեռ կա ժխտում եք, իսկ հիմա երբ հասկացաք, որ մենք խնդիրը հասկանում ենք եւ հարգում ենք, արդեն սկսեցիք խղճարություն առաջ բերեք, չի անցնելու ձեր կողմից, որովհետև Կարենը ոչ թե հիվանդ է, այլ ունի հատուկ կարիք, հատուկ մոտեցում, իսկ դուք ամբողջ կյանքում չգիտես թե ինչով եք զբաղվել, բայց ձեր երեխայի զարգացումը յետ է մնացել, ինձ չընդհատեք, ես զայրացած եմ ձեզ վրա։ Մեկ պարս պատճառով, որ մեկը սարկում եք երկուս առանց առաջինի հարցը լուծելու, սա մեկ։ Եվ հաջորդիվ Նարինե, ցանկացած դեպքում եթե հեռանում էիր, ես հասկացա, որ երեխաները հայրիկի հետ ունեն հուզական կապվածություն, ձեր խնդիրը Կարենի հետ չէր, եւ թողնելով ահա այս կնոջ գերիշխանության տակ, տեսնում ենք ինչպես է վերաբերվում, իսկ չեմ ուզում ասել կենթանու նման, որտեվ կարող է Կարենին վիրավորեմ, այդպես չեմ ասում, չեմ վերաբերվում այդպես, նույնիսկ եթե երեխան 40 տարեկան է եւ ունի հատուկ կարիք, մտածեք ինչպես եք ապրել եւ ուր եք հասել, սա ձեր պատիժն է Տիկին Սիրանուշ, ի՞նչ եք ուզում երեք երեխաների մորից, որը ձեր աջակցության կարիք ուներ, երեք երեխա եք ուզում պահել այն դեպքում, երբ երեխայի, չգիտեմ, միգուցե միզած դոշակը պահում եք, ուզում եք այդ դոշակի վրա քնածնել, դա է 50 տարեկան տատիկի կերպարը, լավ տատիկը դա կմաքրեր, եւ եթե Ինչ քարսը փնթի է, դա կոնկրետ ինչի մակեմ։ Փոքրիկ դաթար հիմա մեր եթերում Նարինեի հայրը եւ քույրը քիչ անց կատարելու են մեր եթերում նոր բացահայտումներ ու ամենակարևորը, ինչ է այսօր ուզում Կարենը։ 10 տարի համատեղ կյանքից հետո Նարինե Ավետիսյանն այլևս չդիմացավ ամուսնու ընտանիքում տիրող բռնություններին եւ 3 անչափահաս երեխաների հետ վերադարձավ հայրական տուն։ Նրա ընտմամբ ընտանեկան խնդիրները սկսվեցին առաջին երեխայի ծնունդից հետո։ Մինչդեռ նրա նախկին սկեսուրի Տիկին Սիրանուշի ընտմամբ խնդիրները բոլորովին այլ հարթակում էին։ Այ ես ինձ հարց եմ փախեն, չպիտի ես ինձ տուն քանդես, թե տուն սարկեր։ 33-ամյա կնոջ խոսքով ամեն վեճից հետո սկեսուրը նրա աղջիկն ու տեքրը իրեն ծեծում էին, իսկ ամուսինը անտարբեր հետևում էր այդ տեսարանին։ Այսօր արդեն նախկին հարցն ու սկեսուրը պայքարում են երեխաների համար, ինչպիսին է նրանցից յուրաքանչյուրի պահանջը եւ ում կողքին առավել ապահով կլինեն երեխաները։ Պարզենք միասին երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Հավատա իմ ստի սպիտակով կարված թելերն արդեն նշմարվել են մեր եթերին։ Ով է այս պատմության մեջ իր սուտը հորինում։ Մենք վերադառնում ենք տաղավար եւ այստեղ հրավիրում Նարինեի հորը Լևոնին եւ Անահիտ Քրոջ Հակոբյաններին։ Բարի երեկո։ Ես ձեզ եմ ուզում, պարոն Լևոն, հարցեմ, եթե իրականում այդքան սարսափելի էր իրավիճակը տարիներ շարունակ, ինչու չէիք աղջկան բաժանում։ Քանի որ ոչ մի ծնող չի ցանկանում, որ իր զավակի ընտանիք քայքայվի, այդ բանից ելնելով Նարինեն շատ անգամ խնդրել է, ինձ եւ կնոջս խնդրել է, որ խնդրում մի խառնում եք, ես չեմ ուզում ընտանիք քայքայվի։ Մենք լսելով այդ հանդերձ
չենք հարնվել, բայց արդեն եկավ պահը, որ արդեն ոնց են ասում, դանակը հասավ Ոսկորին, մենք ստիպված ենք երկարին դիմենք հունվարամսին, այս տարվա 2016 թվականի հունվարամսին, մենք ստիպված ենք երկարին դիմել, բերեցինք ու հետ չորադրսեցինք, որտեղ արդեն անձնատ երեխան զանգում էր, նեղում են, ծեցում են, փեսու հորեղբարներ ծեցում, տալներ ծեցում, Նարինեի, անընդհատ, ամառը զանգահարել ենք, ամառը գնացել եմ, թաղային, վաղաշապատից թաղային եկել են, ներկա էր այդ պահին, տեքերը եկել էր, մեր խանումը տեքերը եկել էր. Եկել իմ ամուսնու տեղն էր իմ տանուշը, բայ ինչ պետի չէ։ Հարպած, վիճակով, ինձի բանտեղ չէր դում դարվ, որպես մարդ ինձի մարդ չէր, խնդրեմ ինձ ինձ հատեք, հարպած վիճակով մեկել էր, ինձի ձերը բարձնում էր, շիկտեմ ինչ անում, կնոջս հայհոյելա, մերը կրպրդու էր, հայհոյելա, մոր էր, աշկաս նույնպես կրպրելա։ Անտա, ես իմ վեզա պատիկը պանջում նուրկի մանակ արդին։ Ինձ մոտ այնպիսի տպավորություն է, որ դուք ուղակի Նարինեից հրաժարվել էիք, կնության տալով այս տղամարդուն ու գնացել եք Ռուսաստան, ուրիշ բան չեմ կարող մտածել։ Ես ոչ թե հրաժարվել եմ Նարինեից, Նարինեն առանձին ընտանիք ապրում էր, ամուսնացած ապրում էր։ Անայ, դուք ականատեսն եք եղել, նախնական զրույցում պնդում էիք ծեծերից մեկին, ինչի մասն է խոսքը, պատճառը ո՞ն էր, որ ձեր քրոջը ծեծում էին։ Իրանք Նու ես իրան ստունն էի, իրա տալը եկավ մեր տուն, նու հայթաղ, եկավ ասաց, որ խես եկել էստեղ, ասեցի ես 5 տարի իմ քրոջը ստունը չեմ եղել, ասեցի հիմա եկել եմ, պրոստո շուր եմ եկի, ասեցի։ Ինքը սայտերի մեջ ներմդի։ Ինքը ասեց, որ… Հիշերցրեք սայտերի մեջ։ Եսօր… Բայ, Կարեն ջան, մի խփի մամային։ Չի կարելի, զսպա քեզիկ։ Կարեն, ինչի խփեց, մի վարկյան, ինչի խփեց իր մամայիդ։ Հա՞։ Ես ուտակ խոսա։ Ջղայնացնում, հա՞ քեզ։ Հա։ Ինչի։ Կարեն, ճիշտ ասա, դու Նարինեի հետ ուզում ես ապրես։ Խնդրում եմ մի հատ լռեք, հա, բոլորը։ Ուզում եք ապրել, ուզում ես Կարինեի հետ։ Կարե։ Տիկին։ Մի հատ նայեք ձեր որդու վիճակին։ Նայ, ուզում ես մոտենաս ամուսնուդ։ Մի հատ իր վիճակին նայեք։ Ինքը քեզ ա, իրականում քեզ ա ուզում։ Արի, արի կողքը մտքի։ Նարինե, Նարինե։ Ինչ որ ունես ասելու, ստեղ ուզես եսերով դասա, թող մորը դը լիմանան, քեզ է լիմանան, ինձ է լիմանան։ Նարինե, խառնեք մորը ստեղ։ Հելի։ Նարինե։ Հլո ուղիղ հելի։ Մի հատ նստեք, հա։ Սախո դաղդից այսօրը։ Եղավ սախո դաղդից, ամոթ արա։ Դե տիրություն արա։ Կարեն։ Եղավ տիրություն արա։ Կենեմ, բայց ի՞նչ կենեմ։ Կարեն, դու ուզում ես միանաս Նարինեին։ Մի լացի, խնդրում եմ, մի լացի։ Կարեն։ Դաղդից մի օր քիչը կմեռնի, խայտարակ վաբշե կլնի։ Ջուր կտակ, որ խնդրեմ։ Նարինե, գնա նստի իր կողքը, խնդրում եմ։ Գնա։ Դիկես Իրանուշ, մի մոտեցեք, խնդրում եմ։ Նարինե։ Գնա նստի իր կողքը։ Եդեդեցա։ Եդեդեցա։ Այհի վանդա, որ մի քիչ էլ բան լսա, ներվայան է։ Նարինե, գնա նստի իր կողքը։ Կարեն, կվերցնես ես ջուրը։ Գնա։ Կվերցնես ես ջուրը։ Նստի իր կողքը։ Խմի։ Խմի հանգստացի։ Նստի։ Նստի կողքը։ Նստի կողքը։ Լսի մասնագետներին ինչ են ասում։ Եկան իրանք երախտուն քանդեցին։ Եկան իրանք երախտուն քանդեցին։ Իս Իրանուշ լռեք։ Ելնում ելն եկան քանդեցին։ Ինչ է ըղան։ Կարեն։ Դու ուզում ես, որ միանաս։ Ո՞վ է քեզ խանգարում Նարինեի հետ երջանիկ լինել։ Այ խանգարում է։ Ո՞վ։ Սալ գալեմ խոսեմ են, ուսուն, Լիլոն։ Լիլոն եմ տալիս տալնա, Հուսիկն էլ իրա հոպաննա, բաժնված, որ բաժանված, պսակվածը սորվանց կա։ Նարինե, ես ձեզ եմ հարցում, եթե իրականում լինեն պայմաններ, որտեղ դուք առանձին ապրեք։ Էդ էլ չեն թողել։ Ես եմ ձեզ ասում, հարցիս պատասխանեք։ Ես արդեն էլ չեմ ուզում, գոշ նրակալմ այստեղ սենք։ Պատրաստ ես նա ամուսնու, ինչի։ Չէ, չեմ ուզում։ Բայց նրա այդ խնդիր չես ունեցել, չէ։ Չեմ ունեցել, բայց էլ ցանկություն չունեմ իրանց երեսը տենալու։ Լավ։ Իրենց իրեն Նարինե, վերջում ես ձեզ մի տեսանյութ եմ ուզում։ Նայ, Կարեն, դու էլ։ Տեսեք, երեխաները ինչ երազանքներ ունեն, ինչ են այսօր ուզում։ Այդտեղից։ Լսեք, լսեք ու մի բան, որ ուզում են, մենակ դուք կարող եք իրագործել դա։ Ես ուծուրապ իրանք հաստվել։ Մամաս, պապաս, տատիս բարիշեն։ Բարիշեն ու է չգվեն։ Ես պապայի շատ եմ կարոտում։ Խնդրում եմ ոչ մի բան չասեք, ուղակի օրեն մտածեք ձեր երեխաներն ինչ են ուզում։
ու դա կարող եք անել միայն տիկին Սիրանուշ, խնդրում եմ։ Խիլ չեմ խոսա։ Ես խոստանում եմ ձեզ մեր հնարավորության սահմաններում անել ամեն ինչ ձեր ընտանիքին, ձեր երկուսին աջակցելու համար, որպեսզի դուք զբաղվեք երեխաների խնամքով։ Եթե իրականում դուք որոշեք միավորվել, ես խնդրում եմ մասնագետներին աշխատել այս ընտանիքի հետ, ինձ թվում է ամեն ինչ չի կորած նրանց հարաբերությունների մեջ։ Ձեր խոսքի հետ ես խնդրում եմ ձեզ, ինձ ապա հազան տվեք, ինչքան հնարավոր է այս ընտանիքից ինձ հեղու պահեք։ Իրականում ինչպեսին կլինի որոշումը, ինչպես արդեն էմոցիոնալ դաշտից դուրս կորոշի եւ Նարինեն Եվ Կարենը ցույց կտա ժամանակ, այսօր այսքան հասակիսաբաց լուսամուտներ, կհանդիպենք ցտեսություն։ Սեղմեք հենց այս կոճակը, եթե ցանկանում եք առաջինը տեսնել այն տեսանյութերը, որը կիսաբաց լուսամուտները պատրաստել է ձեզ համար։